Այժմ մենք գտնվում ենք քաղաքի Պուշկին փողոցում, որտեղ ողջ փողոցը ողողված է ջրով։ Բնակիչների հետ հարցազրույցում լսեցինք, որ այս տեսարանը պահպանվում է դեռ 2 շաբաթ, թե ինչքան կայն շարունակվի, դեռ հայտնի չէ։ Ինչպես նշեցին տեղի բնակիչները, դիմել են ջրամատակարարման ծառայություն, բայց այնուամենայնիվ խնդիրը դեռ լուծված չէ։ Քաղաքում նոր ջրամատակարարման համակարգի աշխատանքների արդյունքում շատ փողոցներում են ստեղծվում նման իրավիճակներ։ Հին ջրագծի խողովակներն արդեն լրիվությամբ շարքից դուրս են եկած։ Մեկ անզգույշ քայլ և նրանք անմիջապես այլևս վերանորոգման պիտանի չեն։ Բայց արի ու տես, որ շատ փողոցներում գրանցվում է խմելու ջրի պակաս, իսկ այստեղ անուշադրության հետևանքով ջուրը հասել է մինչև փողոցի մյուս ծայրը։